Ամերիկյան Սենատում Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի գնահատման լսումների ժամանակ հնչեցված հայտարարությունները Բաքվի զայրույթն է առաջացրել։ Լաչինի միջանցքը անհապաղ բացելու Վաշինգտոնի պահանջը Ալիևից Ադրբեջանի ԱԳՆ-ի գնահատմամ կեղծիքների վրա հիմնված հայտարարություններ են։ Ադրբեջանի ԱԳՆ-ի խոսնակը հայտարարել է, թե պետքարտուղարի օգնականի պաշտոնակատար Յուրի Քիմի խոսքերը ընդհանրություն չունեն իրականության հետ և պարունակում են աշխարհով մեկ Ադրբեջանի դեմ զրպարտչական արշավի տարեր։ Պետքարտուղարության բարձրաստիճան պաշտոնյան նաև հավաստիացրել էր, որ Վաշինգտոնը չի հանդուրժի հարձակում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա և որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրում պետք է ներառվի Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի իրավունքների և անվտանգության մասին հղումը։ Բաքուն հակադարձել է, թե Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդ եզրույթը հակասում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։